Երեք համայնքում համայնքապետ ընտրեցին, երեքում էլ գործողները մնացին անփոփոխ։ Շիրակի մարզի Արևիկ, Հովտաշեն և Լուսակերտ համայնքներում կայացել են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Մարզական խնդիրներ, որոնք լուծում են պահանջում, սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանի այցը Շիրակի մարզ։ Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միջև մաքսակետ կլինի թե ոչ, ինչ է սպասում Արցախը Հայաստանի և Ադրբեջանի նախագահների հանդիպումից։ Թուրքիայի անակնկալ որոշումը, թույլ տվություն Իրաքի քրդական բանակին սեփական տարածքով մտնել Սիրիա, Կոբանին պաշտպանելու համար։ Անցկացվել է Հայաստանի Հանրապետության լողի պատանեկան առաջնությունը, ինչ արդյունքներ է գրանցել Գյումրու հավաքականը։ Արյան կամավոր դոնորները շատ են անհրաժեշտ, բայց նրանց թիվը քիչ է։ Հայ բուսակի ուսանողներն ու դասախոսները Արյուն կհանձնեն։ Օրվա տեղեկատվությամբ ազդարար լրատվականն է ցայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում բարև ձեզ։ Այսօր ազգային ժողովի քարոյայի օրակարգը հաստատելուց ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը խնդրել է անջատել ժառանգություն խմբակցության պատգամավոր Զարուհի Փոստանջանի խոսափողը, նշելով, որ թեև իր համար դա տհաճ է, բայց ստիպված է այդ քայլին գնալ, քանի որ վերջինս դուրս է գալիս պարլամենտական բառապաշարից։ Նշենք, որ ամեն ինչ սկսվել է նրանից, որ հերթական քարոյայի նստաշրջանի օրակարգը հաստատելուց մտքերի փոխանակման համար հերթագրված Զարուհի Փոստանջանը ցանկանում էր անդրադառնալ դատարանի կողմից 6 տարվա ազատազրկման դատապարտված Շանթ Հարությունյանի և մյուսների գործին։ Բայց ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը հիշեցրել է, որ դա ազգային ժողովի օրակարգի հետ կապ չունի։ Իսկ հայ ազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանն էլ հայտարարել է, որ ընդդիմությունը 44 և ավելի ստորագրություններով առաջարկում է արտահերթ քննարկման դնել երկու հարց, որոնք ձևակերպված են կառավարման ճգնաժամի մասին և ընդհանուր օրենսգրքի փոփոխության ընթացակարգերի հետ։ Հոկտեմբերի 19-ին Շիրակի մարզի 3 համայնքում, Հովտաշենում, Արևիկում և Լուսակերտում կայացել են համայնքապետի ընտրություններ։ 3 համայնքում էլ ընտրապայքարին մասնակցել են գործող համայնքապետերն ու ևս մեկական թեկնածու։ Արևիկի գործող համայնքապետ Գարեգին Ստեփանյանը հանրապետական կուսակցության ներկայացուցիչ է և առաջադրվել էր կուսակցության կողմից։ Հովտաշենի համայնքապետ Սեյրան Փիլոսյանը դաշնակցության անդամ է, ինքնը առաջադրվել էր։ ՕԵԿ անդամ Լուսակերտ համայնքի ղեկավար Սամվել Բալաբեկյանը ևս այս ընտրություններին մասնակցել է ինքնաառաջադրմամբ։ 3 գործող համայնքապետի հետ պայքարող մյուս թեկնածուները անկուսակցականներ են եղել։ Բազմաթիվ մեքենաներ, մարդկային կուտակումներ, ոստիկաններ, թեկնածուներ, Արևիկում համայնքապետ են ընտրում թեկնածուներից սպասելիքները նույնն են։ Լավ նախագահ եղնի, ամեն ինչին լավ եղնի։ Եթե կարկավոր է փոզները, ամեն ինչը, եթե գեպեք։ Կուզեմ, որ լավ եք, Նազիս ջան, որ եղնի, թող գեղացում աշե։ Ընտրացուցակների մոտ ակտիվ գործունեություն է ծավալում համայնքապետի թեկնածուներից մեկի Դավիթ Թումիկյանի վստահված անձը։ Համայնքապետի մյուս թեկնածուի Գարեգին Ստեփանյանի վստահված անձ Մարո Մկրտչյանը հետևում է ընտրական գործընթացին վաղ առավոտից, ասում է խախտումներ է նկատել։ Որոշում է խախտումներ, ասենք նկատել են, բայց մանդուկներ են։ Եթե նախական թեկնածու են բարեկամում, ուրեմն կողմնակալ է։ Մինչ այլոց մեր նախագահը վերևում է, որ փորձ չունի։ Հանձնաժողովի նախագահը, սակայն, խախտում չի արձանագրել, ըստ նրա ակտիվ ընտրական գործընթաց է։ Ամեն ինչ նորմալ է, եւ ներսում, եւ դրսում ամեն ինչ գրանցվում է, խախտումներ չկան, նորմալ է։ Վստահված անձինք ներկա են, դիտորդները ներկա են։ Ընտրատեղամասի հարևանությամբ գտնվող գյուղապետարանում ևս մեծ ակտիվություն էր, օրն աշխատանքային չէր, սակայն բաց էին բոլոր դռները։ Հանձնաժողովի անդամներին հաց, սնունդ, ստեղ է, հարմար։ Չէ, գյուղապետի սենյակը փակ է։ Բաց է։ Դու ուրեմն բացվել է այս պահին։ Ովքեր են դռների հետևում ճաշում, պարզվում է միայն հանձնաժողովականները չեն։ Բարև ձեզ։
գյուղապետ մեր, չէ? Այո։ Հիմի ոչ աշխատանքային օր գյուղապետարանը բացեց, ես ասում եմ, որ հանրային ժողովականների համար է բաց մնացել դռները գյուղապետարանի։ Հա։ Հա։ Ո՞նց օգտվել եք այստեղ։ Ո՞նց։ Հաճելի է մեջանալու, ես էի կերմուդեն թողնում եմ։ Արևիկի համայնքապետի երկու տեխնացուներն էլ բոլորին ծանոթ են համագյուղացիներ են։ Գործող համայնքապետն ու գյուղի նախկին ղեկավարն են պայքարում։ Արմենու Հիմինասյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Անցած ընտրական օրվա արդյունքներն արդեն ամփոփված են կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախնական տվյալների համաձայն 3 համայնքում էլ առաջատար են եղել գործող համայնքապետերը։ Արևիկի գործող համայնքապետ Գարեգին Ստեփանյանի օգտին 1372 ընտրողից քվեարկել է 481, Դավիթ Թումիկյանի օգտին 358 ընտրող։ Հովտաշենի գործող համայնքապետ Սեյրան Փիլոսյանին 260 ընտրողից իր քվեն է տվել 133-ը, իսկ Արսեն Եղոյանի օգտին քվեարկել է 55 ընտրող։ Լուսակերտում գործող համայնքապետ Սամվել Բալապեկյանը ստացել է 254, Մուրադ Ոսկանյանը 85 քվե։ Այս համայնքում ընտրական իրավունք է ունեցել 487 մարդ։ Նշեմ նաև, որ հոկտեմբերի 19-ին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններն անցկացվել են նաև Արագածոտնի, Արարատի, Արմավիրի, Գեղարքունիքի, Լոռու, Կոտայքի և Վայոց Ձորի մարզերում։ 13 համայնքում ընտրել են ղեկավար, 2-ում ավականու անդամ։ Գործող 13 գյուղապետից 11-ը վերընտրվել են։ Միայն Վայոց Ձորի, Գնիշիկ և Լոռու մարզի Ձյունաշողում համայնքներում են ղեկավարները փոխվել։ Հասարակական մի քանի կազմակերպություններ հետևել են Կիրակնորյա ընտրություններին, արձանագրել են խախտումներ, որոնք հանձնաժողովի ովները չեն նկատել։ Ընտրամասերում կուտակումներից խուսափել չի հաջողվել, իսկ օրենքով ներսում եղածների թիվը չպետք է գերանցի 15-ը։ Եղել են ընտրողներ, եկել տեսել են, որ իրենց անվան դիմաց արդեն ստորագրված է։ Ընտրատեղամասերում անհասկանալիորեն շատ են եղել օգնողները, արձանագրվել է 19 ահազանգ, որոնց վերաբերյալ կազմվել է 15 դիմում կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացնելու համար։ Այս մասին լրագրողների հետ հանդիպման ժամանակ հայտնել է Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ներկայացուցիչ Հերիկ Նաստիգրանյանը, ընդգծելով, որ այս անգամ ընտրությունները անցկացվել են շատ ավելի կազմակերպված։ Մյուս թեմաների մասին, աշխատանքային այցով Շիրակի մարզում էր Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանը։ Նախարարը նախ այցելել է Արթիկի քաղաքապետարանի խաղերի մարզադպրոց, այնուհետ Գաբրիել Ղազարյանը եղել է Գյումրու պետարանի սամբո, ձյուդոյի և հունահռոմիական ոճի շամարտի մարզադպրոցներում։ Սպորտի բնագավառում գյումրեցիների ունեցած հաջողությունների և առաջիկա ծրագրերի մասին է քննարկվել քաղաքապետ Սամվել Բալասանյանի աշխատասենյակում։ Գյումրու քաղաքապետարանի սամբո ձյուդոյի մարզադպրոցում խնդիրները բազում են։ Պատասխանատուների խոսքով մարզադպրոցի մասնաշենքը նորոգման կարիք ունի։ Մի կողմից կտուրն է ոչ բարվոք վիճակում, մյուս կողմից պարապմունքներ անցկացնելու համար պայմաններն են անբավարար։ Հատակի խնդիրն է մեր հիմնական խնդիրները, կրիշի խնդիրներ ունենք։ Արկա խնդիրների շարքում առաջնահերթությունը, սակայն, տրվում է ջերուցմանը։ Գարնանն ու ամռանը մոտ 200 մարզվող սան պարամունքներն անց են կացնում հենց այս մասնաշենքում։ Ցրտերն ընկնելուն պես մարզադպրոցի տնօրինությունը ստիպվում է պարապմունքներն անցկացնելու այլ ընտրանքային եղանակների։ Մենք բաժանել ենք խմբերի վրա, այսինքն քաղաքի մյուս մեր մարզատալիչները, որոնք մեր մարզիչները պարապում են, բաժանել ենք, իրանք ծմերը պարապում են, համարը արդեն մենք ժամերը փոփոխել ենք։ Փաստորեն այսպես սրանցով եք ճեղուցում, երկու հատ դրածա, հա՞։ Դրածա, բայց այս էլ տարած մի դրծնես։ Չի տակ։ Մարզպետարանի և քաղաքապետարանի համապատասխան բաժնի պատասխանատուները սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանին ներկայացրեցին ոլորտում առկա այլ խնդիրներ ևս։ Այնուհետ նախարարն այցելեց նաև հունահռոմիական ոճի իմշամարտի մարզադպրոց։ Վերջինիս անմխիթար վիճակի մասին նախարարը տեղյակ էր, սակայն մի բան է իմանալ, այլ տեսնել սեփական աչքերով։ Քաջատեղյակ եմ ինչա կատարում, սեն տարածաշրջանն է Շիրակը, որտեղ պոտենցիալ կա սպորտային մասը, հա, զանգված, որը կարող է տալ չեմպիոններ մեր Հայաստանի Հանրապետությանը։ Հունահռոմիական ոճի իմշամարտի մարզադպրոցը ի տարբերություն սամբո ձյուդոյի ապահովված է լոկալ ջեռուցման համակարգով, սակայն այստեղ նորոգման աշխատանքներ չեն իրականացվել ավելի քան 1 տասնամյակ։ Դալիճի տեսքը տեսնում եք, այդ ժամանակվանից մի քիչ վերանորոգման աշխատանքներ կատարվեց, տեսքի եկավ, բայց չի
Այդքան ժամանակ չի կարող մարզադպրոցը առանց վերանորոգման գոյատևել։ Թեև մասնաշենքին օրոգման ուղված խոստումներ բազմից են հնչել, սակայն ինչպես տնորեն, այնպես էլ ոլորտի պատասխանատուները լիահույս են, որ այս անգամ խոստումները կիրականանան։ Բայց ով ասել, որ բազմիցս գրվել է ծրագրեր եւ չի իրականացվել։ Ով ասեց։ Պարբերաբար կարող է դիմում են, բայց արդյոք հաստատվել է այդ ծրագիրը թե ոչ։ Կոսմետիկ նորոգում դա այստեղ այս դալիճի համար չի ասված։ Պետք է ընտանուր հադագից սկսած, պատերից բարձրացած, մինչև տանիքը պետք է բոլորը կատարվի ընդհուպ ջերուցման համակարգի փոխում։ Այս արդեն շատ հնացած է։ Արդյոք արկախնդիրներն առավել դյուրին չէին լուծվի, եթե սպորտի նախարարությունը տեղափոխվեր Գյումրի։ Հարցին նախարարի կարծիքն աներկբա է։ Ոչ։ Ինչու համար։ Ոչ, որտեղ մի շատ խնդիրների հետ է կապված։ Աշխատանքային, զուտ տեխնիկական։ Մարզադպրոցներում կատարված շրջայցերից հետո Գաբրիել Ղազարյանին ընդունեց Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը։ Հանդիպման ընթացքում պաշտոնյաների կողմից դրական գնահատվեց այն, որ չնայած մարզադպրոցներում առկա մի շարք խնդիրներին, այնուամենայնիվ հիշյալ մարզադպրոցների սաները չեն դադարում ազգային մրցասպարեզներում հաղթող ճանաչվել։ Սա ոչ արդյունք է եւ իրոք բազմանալու տեղը լինում ունեց։ Այլ անգամ խոշիցային, մի անգամից հնարավոր չէ ամեն ինչ ուծել։ Այո, գիտեմ, որ ֆիգներ կան ոչ միայն Ալեքսանդր Գևորգի բազմանդրոցում, այլ մի շատ ֆիգներ։ Առաջնային թիմում մենք կրել ենք նպատակ Ալեքսանդր Գևորգի ունավորմանական նշանակի մարզադպրոցը։ Այնուհետ նախարարը հանդիպեց Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանին։ Նա ևս նախարարին ներկայացրեց սպորտի բնագավառում գյումրեցի մարզիկների գրանցած բարձր ցուցանիշները, կարևորելով այդ մարզիկների պարամունքների համար հարմարավետ պայմանների ստեղծումը։ Մարզադպրոցների բաների հետ կապված ահաթին խնդիրներ կան։ Այսինքն վատ վիճակում գտնվողներ կան։ Կան դուազալեր վատ, ինչ որ բան, որ մեր ձեռքից եկել է թեթեմետեր բաներ արել ենք, բայց այդ բավարար չի, ոչ թե հարցնող է։ Մեր հնարավորությունները սուղ են եղել այդ ծրագրից։ Քաղաքային և մարզային իշխանությունների ներկայացուցիչների հետ հանդիպումներից հետո Գաբրիել Ղազարյանը ծաղիկներ դրեց Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու հարևանությամբ գտնվող երկրաշարժի զոհերի հիշատակին նվիրված հուշարձանին։ Ալլա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը սկսում է պաշտոնական այցը Իրան։ Այսօր Թեհրանում նախատեսված են Հայաստանի կառավարության ղեկավարի հանդիպումները Իրանի նախագահ Հասան Ռոհանի, նախագահի առաջին տեղակալի, Մեջլիսի նախագահ Ալի Լարիջանիի հետ։ Հայաստանի կառավարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության փոխանցումը Վաղա Աբրահամյանը Սպահաննում հանդիպում կունենա նահանգապետի, ինչպես նաև հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Հովիկ Աբրահամյանի գլխավորած պատվիրակությունը կմասնակցի Նորջուղայի Սուրբ Ամենափրկիչ Վանքի Սուրբ Հովսեփ եկեղեցու 350 ամյակի նվիրված հոբելյանական հանդիսությանը։ Հայաստանի Եվրասիական տնտեսական միությանն անդամակցությունից հետո խորհրդարանական պատվիրակության առաջին այցելությունը եվրոպական երկիր ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը արդյունավետ է համարում։ Իր գլխավորած նոր է վերադարձել Ժնևում կայացած միջխորհրդարանական միության 131-րդ վեհաժողովից։ Հասկացել են, որ եվրոպացի գործընկերները հարգանքով են վերաբերվում Հայաստանի ընտրությանը, տեսնում են նաև Եվրամիության հետ գործակցության հեռանկարներ։ Հայաստանի խորհրդարանական պատվիրակության և Եվրամիության անդամ առանցքային երկրների պաշտոնյաների հետ երկկողմ հանդիպումների օրակարգային մյուս հարցը հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումն ու հայ-թուրքական սառեցված արձանագրություններն են եղել։ Շվեցարիայում հետաքրքրվել են, ինչ վիճակում են արձանագրությունները։ Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորումը ևս դուրս չի մնացել օրակարգից։ Էդուարդ Շարմազանովի խոսքով Գերմանիայի Բունդեսթագի նախագահ Նորբերտ Լամմերթը անթույլատրելի է համարել խնդրի ռազմական լուծումը և շեշտել է, խնդրի կարգավորումը տեսնում են բացառապես ԵՀԿ Մինսկի խմբի ձևաչափում։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի մամլոք հարտուղար Դավիթ Բաբայանը համոզված է, մաքսակետ չի լինի, լինելու դեպքում էլ որևէ խնդիր չի առաջանա։ Եվրասիական տնտեսական միությանն անդամ երկրները չեն պահանջի մաքսակետ տեղադրել, թեկուզ միայն այն պատճառով, որ Արցախն այնքան մեծ շուկա չէ, որ հսկողություն սահմանելու կարիք լինի։
Արցախը ողջունում է Հայաստանի անդամակցությունը Եվրասիական տնտեսական միությանը։ Նոր պայմանագիրը շահավետ կլինի երկու հայկական հանրապետությունների համար։ ԼՂՀ նախագահի մամուլի քարտուղարը կողմ է ԵՏՄ-ի կազմում լինելուն, սակայն համոզված է, Հայաստանը շարունակելու է աշխատել փոխ լրացման քաղաքականությամբ։ Եթե ձեռնտու է դա մեր շահերին, իսկ ներկա դրությամբ կարծում եմ, որ ձեռնտու է, հետևաբար մենք բնական է սատարում ենք այդ որոշմանը, բայց պիտի նաև ասեմ հետևյալը, որ այս կազմակերպության անդամակցելը ամենայն էլ չի նշանակում, որ Հայաստանը հրաժարվում է այդ փոխլրացման քաղաքականությունից, սա ուղղակի անհնարին է, մի շարք պատճառներով, առաջի հերթին հայկական սփյուռքի առկայությամբ։ Երբեմն մտահոգություններ են հնչում, որ Եվրասիական տնտեսական միությանն անդամակցելուց հետո հնարավոր է մաքսակետ դրվի Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միջև։ Դավիթ Բաբայանը համոզված է, որ մաքսակետ չի լինի, լինելու դեպքում էլ որևէ խնդիր չի առաջանա։ Կարծում եմ, որ որևէ տեղաշարժ չի լինի քաղաքական առումով, ինչպես չի եղել, երբ որ Հայաստանը անդամակցել է Արևտի միջազգային կազմակերպությանը, որը մաքսակետի չեն դրվել այստեղ, նույնը կլինի նաև այս պարագայում։ Պետք է նաև նշել մի բան, որ մաքսակետեր Հայաստանի և Արցախի միջև եղել են պատերազմի տարիներին, հետ պատերազմյան ժամանակատվածում, բայց նրանց բացումը կամ ուրեմն փակումը, սա լոկ ներհայկական խնդիր է, սա որևէ կապ չունի այլ պետության հետ, եթե վաղը մենք համարենք, որ անհրաժեշտ է լինի մաքսակետ, այդ մաքսակետը լինելու է, բայց սա որևէ ձևով կապված չէ այդ ուրեմն Եվրասիական միության անդամակցությանը կամ համաշխարհային Արևտային կազմակերպությանը կամ Եվրոմիությանը ապագայում։ Միությանն անդամ երկրները չեն պահանջի մաքսակետ տեղադրել, թեկուզ միայն այն պատճառով, որ Արցախն այնքան մեծ շուկա չէ, որ հսկողություն սահմանելու կարիք լինի։ Արցախի տնտեսությունը այնքան հզոր չէ, որ ինչ-որ ձևով կարողանա սպառնալիք կամ ինչ-որ խնդիրներ ստեղծի Եվրասիական միության պետությունների համար, սա չնչին տոկոս է կազմում, և հաշվի առնելով նաև քաղաքական բազմաթիվ հանգամանքներ Հայաստանի և Արցախի հատուկ յուրահատուկ հարաբերությունները, չեմ կարծում, որ սա ունենա, այսպես ասած, նոր զարգացումներ կամ ինչ-որ փոփոխություն լինի այստեղ։ Ինչը սպասում Լեռնային Ղարաբաղը հոկտեմբերի վերջին կայանալիք Հայաստանի և Ադրբեջանի նախագահների հանդիպումից, կայունություն և հրադադարի պահպանում։ Պարզապես Արցախի պահանջն է, որ վերականգնվի մասնակից երկրների ամբողջական ձևաչափը։ Արցախը չի կարող ուղղակի չմասնակցի իսկ ճակատագրի որոշմանը։ Եվ սա առաջի կարևորագույն նախապայմաններից է, որ պետք է վերականգնվի ձևաչափը պաշտոնական Ստեփանակերտի մասնակցությամբ, ընդ որում բանակցային գործընթացի բոլոր փուլերին, ոչ թե ինչ-որ մի փուլի միանա, այնուհետև նորից դուրս մղվի Ադրբեջանի քաղաքականության շնորհիվ և այլ։ Բաբայանի խոսքով այս հարցը վերջնական լուծում կարող է ստանալ այն ժամանակ, երբ Ադրբեջանը բանակցություններն առանց նացիստական գաղափարախոսության նպատակն է լինի խնդրի խաղաղ կարգավորումը, այլ ոչ թե զինվորների ու խաղաղ բնակիչների ուղղությամբ կրակելը։ Արցախի նախագահը Մինսկի խմբի համանախագաների հետ Ղարաբաղ այցելելու հրավեր է ուղարկել Միացյալ Նահանգների, Ռուսաստանի և Ֆրանսիայի նախագաներին։ Բակո Սահակյանը այս մասին հայտարարել է Ամերիկայի ձայնին տված հարցազրույցում, որը տեղադրվել է Լեռնային Ղարաբաղի մասին լրատվամիջոցի պատրաստած ֆիլմում։ Արցախի ղեկավարը նշել է, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահի երկրների նախագաները չեն կարող լուրջ հաջողության հասնել Ղարաբաղյան բանակցությունները խթանելու գործում, քանի դեռ չեն ճանաչում Լեռնային Ղարաբաղը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները զենք է տրամադրում Սիրիայի հյուսիսում ահաբեկիչների դեմ քրդերին։ Վաշինգտոնը Կոբանի է ուղարկում նաև հումանիտար օգնություն։ Զինամթերքն ու դեղորայքը քրդերը ստանում են ամերիկյան ռազմական օդանավերից։ Նախորդին Թուրքիայի նախագահը հայտարարել էր, որ դեմ է քրդերին զինելու գաղափարին, և այդ հարցում ամերիկացիներին չի օգնելու։ Էրդողանը կրկնել էր քրդերին օգնելու նախապայմանը, պնդելով, որ պետք է պայքարել Ասադի դեմ և նոր միայն ահաբեկիչների։ Թուրքական նախապայմաններից մեկն էլ Սիրիայի հյուսիսում անվտանգության գոտու ստեղծումն է։ Պաշտոնապես Անկարան ցանկանում է Սիրիայի տարածքում հատուկ շրջաններ ստեղծել փախստականների հարցը լուծելու համար։ Ահաբեկիչների դեմ պայքարը Թուրքիայի համար երկրորդական է։ Միաժամանակ հայտնի է դարձել, որ Թուրքիան Իրաքի քրդական բանակին թույլ է տվել իր տարածքով մտնել Սիրիա, Կոբանին պաշտպանելու համար։ Թուրքիան Կոբանիի համար միջանցք է բացել։ Անկարայի համաձայնությամբ հյուսիսային Իրաքի քրդական ինքնավարության զինված ուժերը իրավունք են ստացել Թուրքիայի տարածքով մտնել պաշարված Կոբանի քաղաք։
Այս անակնկալ որոշման մասին հայտարարել է Թուրքիայի արտգործնախարարը, Մևլութ Չավուշօղլուն նաև ակնարկել է, որ Սիրիայի հյուսիսի քրդերը պետք է հրաժարվեն ինքնավարության, առավել ևս անկախության մտքից և գործեն ընդդիմադիր սիրիական ազատ բանակի նման։ Կոբանի անցնելու հարցում մենք աջակցում ենք քրդական Փեշմերգայի զինված ուժերին։ Սիրիայի քրդերի միացյալ ժողովրդական կուսակցությունը ի տարբերություն ընդդիմադիր սիրիական ազատ բանակի ձգտում է իր հսկողությունը հաստատել Սիրիայի միայն որոշակի շրջանի վրա։ Սա վտանգում է Սիրիայի տարածքային ամբողջականությունը, եթե այսպես շարունակվի, Սիրիայի քրդերը կզրկվեն ոչ միայն սիրիական ազատ բանակի, այլ նաև Թուրքիայի աջակցությունից։ Պաստորեն Թուրքիան իր կատարած խոշոր զիջման դիմաց պահանջում է, որ քրդերը հրաժարվեն մինչև հիմա ընդդիմության և սիրիական իշխանության միջև պայքարում պահպանած չեզոքությունից և պայքարեն Բաշար Ասադի իշխանության դեմ։ Թուրքիայի նախարարությունը հայտնել է, որ Իրաքի քրդերի զինված ուժերը հոկտեմբերի 19-ի երեկոյան են սկսել տեղաշարժը Թուրքիայի տարածքով դեպի Սիրիա։ Միացյալ Նահանգներն էլ Կոբանիի քրդերին օթանավերից զինամթերքի և դեղորայքի օգնություն են նետել, ընդհանուր առմամբ 27 կոնտեյներ։ Քրդերին ուղարկվող օթային և ցամաքային օգնության ֆոնին Կոբանիում հոկտեմբերի 20-ին անսովոր լռություն է տիրում, սակայն նահանջող Իսլամական պետության ահաբեկիչներն իրենց տարածած տեսանյութում հայտարարել են, որ Կոբանին իրենցն է լինելու։ Իմ հետևում դուք տեսնում եք Կոբանիի մշակույթի կենտրոնը, մեր առաջխաղացումը շարունակվում է։ Մենք այստեղ ենք ոչ թե քրդերի դեմ կռվելու, այլ Ալլահի կրոնը վերականգնելու համար։ Կոբանին մաքրելու ենք անհավատ ու կեղտոտ քուրդ զինյալներից, մեր դեմ կոալիցիաներ է ստեղծվում, բայց գրավելու ենք Կոբանին։ Թուրքիայի և Միացյալ Նահանգների բանակցությունները շարունակվում են, սակայն Թուրքիան արդեն փաստացի կատարել Իսլամական պետության դեմ պայքարում ԱՄՆ պահանջները։ Պետք արտուղար Ջոն Քերին Սիրիայի քրդերին զենք ուղարկելուց անմիջապես հետո շտապել է հանգստացնել Թուրքիային, նշելով, որ օգնությունը տրվել է ահաբեկիչների դեմ պայքարի համար, և սա չի նշանակում, թե Վաշինգտոնը փոխում է իր քաղաքականությունը քրդական հարցում։ Մին ոդիում տեղի ունեցած ցես կրտուկի և սպանության աղմկահարույց գործով ձերբակալվել է 33 հայ։ Պյատի Գորսկի հայկական համայնքի ներկայացուցիչ Լյուդմիլա Տերյանի խոսքով միությունը մտահոգված է, քանի որ հնարավոր է, որ ձերբակալվել են նաև անմեղ մարդիկ։ Ստավրոպոլցի Արամ Վարդանյանը ականատես է եղել այդ ցես կրտուկին։ Սեպտեմբերի 20-ի երեկոյան սրճարանում վիճաբանություն է եղել։ Անդրանիկ Ցականյանը և Եվգենի Սմիրնովը շշով հարվածել են սրճարանում այցելու Ռոման Սավչենկոյի գլխին։ Նրան և իր ընկերներին տեղափոխել են հիվանդանոց, որտեղից Սավչենկոյի ընկերը զանգահարել է դեպքի մասնակից մի հայի և հայոյել։ Հայերի խումբը ներխուժել է հիվանդանոց և ծեծելով սպանել ադրբեջանական արմատներով Անատոլի Լարինովին։ Պյատիգորսկի հայկական համայնքի ներկայացուցիչ Լյուդմիլա Տերյանը ցանկություն է հայտնել, որ այս գործին ներգրավի նաև Հայաստանը, բայց համայնքը գիտակցում է, որ Երևանը պաշտոնապես չի կարող առնչվել քրեական պատմությանը, քանի որ բոլոր ձերբակալվածները Ռուսաստանի քաղաքացիներ են։ Հայոց մեծ եղեռնի հարյուրամյակին ընդառաջ միջոցառում էր կազմակերպվել Գյումրու Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնում Շիրակի մարզպետարանի նախաձեռնությամբ։ Միջոցառման բացումը ազդարարվել է Սևակյան տողերով, ելույթ են ունեցել սիմֆոնիկ և ժողովրդիքների նվագախմբերը։ Ներկա են գտնվել Շիրակի մարզպետ Ֆելիքս Սոլակյանը, մարզպետարանի և Գյումրու քաղաքապետարանի տարբեր բաժինների ներկայացուցիչներ, արվեստի և մշակույթի վաստակաշատ դեմքեր։ Միջոցառման նպատակն է ևս մեկ անգամ վերհանել հայ ժողովրդի ողբերգական էջը և ցույց տալ, որ մեծ եղեռնը չի մոռացվի, թեկուզ դարեր անցնեն։ Հնչել են եղեռնին նվիրված կատարումներ, ելույթ են ունեցել Գյումրու երգիչ երգչուհիները։ Ինչու ենք մենք հիմա սկսել։ Ես թվում է, որ 15 թվականն է այդ թվականը, բայց կուտագային չլինելու պատճառով ավելի լավ է այն նոսրացնել, բաշխել նաև 14 թվականի տարվա վերջի ամիսներին։ Մենք ավելի խրոխտ ազգային ազատագրական երկերով ենք ավարտում, հայրենասիրական երկերով ենք ավարտում, Հայաստանի նկատմամբ մեր սերը, մեր հույսը, մեր հավատով և նաև այն հավատով, որ աշխարհ անպայման այդ զարուրելի ոչրակոծությանը պիտի ասի ոչը, դա պիտի պարուրի ամբողջ երկրաքունդը, որպեսզի այլևս երկրաքուն գնդի վրա տիեզերքում ոչ մի տեղ, ոչ մի երկրում չկրկնվի այն առավելքը, ինչ որ տեսել է հայը իր պատմության մեջ։
Եվ մեր թողարկման վերջին երկու լուրը Երևանի հայ բուսակ համալսարանի Գյումրու մասնաճյուղի բժշկական ֆակուլտետի ուսանողներն ու դասախոսները ցանկանում են դառնալ դոնորներ։ Այս մասին նրանք բարձրաձայնել են ժուրնալիստների ասպարեզ ակումբ հրավիրած մամուլի ասուլիսի ժամանակ։ Ըստ ասուլիսի մասնակիցների, հատկապես վերջին տարիներին նկատվում է դոնորների թվի զգալի նվազում։ Հայ բուսակի ուսանողներն ու դասախոսները կամավորական սկզբունքներով արյուն կհանձնեն Գյումրու Արիան բանկում հոկտեմբերի 24-ին։ Մեր առաջնային խնդիրը, մենք ուզում ենք, որ օգնել մեր մարզի ազգաբնակչությանը, առավելապես մարզի, հա, հանձնելով այրուն կամավոր հիմունքներով, նորից եմ ասում, հանձնելով այրուն մենք կարողանանք փրկել եւս մի կյանք։ Գիտեք, շատ կարևոր է եւ խղճի եւ հոգու հանգստության համար, որ դու գիտես, որ աշխարհի ինչ որ ծայրում, ինչ որ մի տեղ, ինչ որ մեկի կյանքը փրկվել է քո տված այրան շնորհիվ, որից դու ինքդ տեղյակ չես նույնիսկ, բայց ինչ որ մեկը փրկվել է։ Արյունը հանձնում են վճարովի դոնորները, հիմնականում հանձնում են հիվանդի հարազատները, իհարկե հիվանդի հարազատների քանակն էլ է շատ պակաս է, եւ այս միջոցառումը կամավոր դոնորության շատ կարևոր է բոլոր ժամանակները։ Մենք իհարկե արյան պակաս զգում ենք, բայց մեր ոչ մի հիվանդը դեռ չի տուժել արյան պակասի, տոյս արյուն չունենալու պատճառով, որտեվ կարող է արյան բանկի յուրաքանչյուր աշխատողը տվյալ պահին պարկի եւ արյուն հանձնի, միայն դե արյունը հանձնի հիվանդին։ Մենք գիտենք, որ 4-5 լիտր արյուն կա, չէ՞, միջինը մարդու օրգանիզմում, այդ քանակությունը այն ինչ որ մեր հարկարժան չախայլանը վերցնում է մարդկանցից, դա ոչ մի վտանգ չի տալիս, բացի օգուտից։ Կարելի է ընդհուպ մինչև մի կես լիտր արյուն առանց վարանելու, առանց վախենալու վերցնել։ Մաքսիմում բացասական հետևանքը կարող է մի փոքր գլխապտույտ առաջանը, որը շատ արագ կանցնի, դա ի փոխարեն դրանք առաջանա գեղեցիկ ինքնազգացողության, հաճելի զգացողության։ Գյումրիում երկու օր տևած լողի Հայաստանի պատանեկան առաջնությունը հատել է եզրագիծը։ Մրցումները բացահայտել են Երևանցի մարզիկ մարզուհիների առավելությունը։ Լողի հայկական դաշնության նախագահ Իգոր Սաֆարյանը փաստել է, որ մեր հանրապետությունում այս մարզաձևի զարգացման հեռանկարները մշուշապատ են, քանի որ անհրաժեշտ ժամանակակից մարզական սարքավորումներ չկան լողորդների ֆիզիկա-տեխնիկական հնարավորությունները բացահայտելու համար։ Հայաստանի լողի պատանեկան առաջնությունը, որին մասնակցեցին Երևանի 10 ակումբ, ինչպես նաև Գյումրու և Վանաձորի հավաքականները, չբացահայտեց նոր անուններ։ Մրցումներին ներկա լողի հայկական դաշնության նախագահ Իգոր Սաֆարյանը նշեց, որ խորհրդային տարիներին անհամեմատ բարձր արդյունքներ էին ցույց տալիս միջազգային մրցասպարեզներում Հայաստանի և մասնավորապես Լենինականի պարակները։ Մի 20 տարի առաջ մեր Հայաստանի հավաքական թիմի մոտ 40% Գյումրի քաղաքի ներկայացուցիչներ էին, մի քանի հոգի կատարեցին սպորտի վարպետի նորման, մասնակցում էին մեր հավաքական թիմի կազմում, ուրեմն սովետական միության առաջնություններում։ Նու հետո պարզ է, պարզ դեպքերից հետո լողավազանը քանդվեց, հիմա նոր լողավազան ունի Գյումրին, կան օժտված երեխաներ, բայց այն պայմանները չունեն, որ հասնեն բարձր սպորտային արդյունքների։ Այս մրցումներում նորից իր բարձր կրկնապացուցեց Հայաստանի պատանիների թիվ 1 լողորդ մայրաքաղաքացի Վահան Մխիթարյանը։ Նա ոչ մի շանս չթողեց իր մրցակիցներին և բոլոր լողավոճերը հաղթեց բացահայտարավելությամբ։ Փաստորեն մրցումներից առաջ ոսկե մեդալակրի ով լինելն արդեն պարզ էր։ Երկար ժամանակ արտասահմանում եմ պապը, 4-5 ամիս, 2 տարի արդեն գնում եմ, ու արդեն լողը կոնկրետ դարել է գիտություն, էլի, ինչքան մեծ գիտնականներ են լողը վրա աշխատում, այդքան ավելի ուժեղ է արդյունքը։ Վահանը մարզվում և ուսումնամարզական հավաքներ է անցկացնում Ռուսաստանի այս տարիքային հավաքականի հետ, իսկ մեր քաղաքը նույնպես ունեցավ իր հերոսուհին, Հասմիկ Հակոբյանին, ընդամենը 1 վարկյան չբավականացրեց սպորտի վարպետի նորմալ լրացնելու համար։ Արդեն երկար ժամանակ է պարապում եմ, որ ազատ ոճի 50 մետր լողացևում կարողանամ լրացնել սպորտի վարպետի նորման։ Այս մրցմանը չկարողացա, խանգարում էր և լարվածությունը, և զգացի, որ քիչ է պատրաստվածությունը, ավելի լավ է պետք աշխատել, որպեսզի այդ 1 վարկյանը, որ դժվար է կարողանում հաղթարել, քան այն մնացածը, անհրաժեշտ է շատ լավ պարապել, որ կարողանամ մյուս մրցմանը գոնե լրացնեմ։ Պատվոգրերը և տարբեր կարգերի դիպլոմները վիճարկեց շուրջ
Логор тасты йод бртсадзевум. Ереванцинери аравелуцюн накен хайтеш. Айду андерс логи айкакад даждуцян нахага Игор Сафаряна мет спаселикнеш чуни мер патвилактериц Европа и Евашхари арачнуцюннерум. Патчара жаманакакиц марзакан саркаворубнери бацакаюцюнне. Арацвори ананаре барелавел логортери физикотехникакан воракдера. Ми каре вор урема пастелка, вор менг петке нашенг, менг чуненг, хатук физикакан патрастуцян хамар. Дахличнер, чунэнг жаманакакиц марзасаркер. Мэнк ашхатумэнк хин методнери дзэви. Иарге шат барцер арцункнери чэскара хаснес. Хавелек вор марцумнера патчач макардако варец Хаястани логи авакакади галхавор марзич Миса Габриэльяна. На араштутян галхавор цаважнеш. Самвел Аганян, Хачатур Геворкян, Аздараш. Այսքան է, հետևեք լրատվության, այցելելով նաև մեր ինտերնետային կայք www.caik.am հաջողություն։